Ողջույն, Armenia TV եթերում աշխարհի ամերով ծրագիրն է եւ ես անհավանական Մարոկկոյում եմ։ Խորջում տա փոխել ալիքը լինելու է շատ հետաքրքիր։ Այսօր ծրագրում Մարոկկոյի ճանապարհները ինձ բերելու են լեգենդար Այդ բեն Հադուկավե քաղաք։ Այստեղ քայլելիս վախենում ես, մի բանի չդիպչես, թվում է, թե կփոշիացնես, բայց ոչ, լեգենդար քաղաքը ավելի քան կենսունակ է։ Քաղաքում պտտվելուց հետո ամենաշքեղ ռեստորաններից մեկում պատրաստելու եմ ավանդական ուտեստ։ Բաց չթողնեք, լինելու է շատ հետաքրքիր։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այսօր մի վայրում եմ, որտեղ տեսնելու եմ սեփական աչքերով Մարոկկոյի այցեքարտերից մեկը։ Ուզում եմ նշել, որ քիչ հետո հանդիպում եմ իմ զբոսավարին, որի ծառայությունների համար ես իհարկե նախապես վճարել եմ, իշնորիվ American Express Gold Card-ի, ինչը իհարկե ամեն ծրագրում այսօր ևս խորհուրդ եմ տալիս նաև ձեզ տեղում, թե առցանց վճարումները կատարել միմիայն American Express Gold Card-ի միջոցով։ Իսկ ես շտապեմ բացահայտելու այս վայրը։ Ողջույն Վարդան։ Ողջույն։ Բարով եկար։ Շնորհակալ եմ։ Բարև, բան, դե, ինչպես ես, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք ինձ հանդիպել եւ հիմա եմ հասկանում, ինչու ենք հանդիպում հենց այս վայրում։ Սիրելի հեռուստադիտողներ, միայն տեսեք, Մարոկկոյի այցեքարտերից մեկը իմ առջևա, նույնիսկ չեմ հավատում աչքերիս։ Սկսենք պատմել այս քաղաքի մասին։ Պատմությունը հեռուստադիտողներին շատ հետաքրքիր է, դե ինձ եւս։ Սա Մարոկկոյի ամենալեգենդար քաղաքն է։ Այդ բեն Հադույում ես հիմա։ Վստահ եմ, նրա համայնապատկերային այս տեսարանը բազմիցս տեսել ես տարբեր ֆիլմերում, բացիկների վրա ու առհասարակ համացանցում։ Այն շատ տպավորիչ փռված է անապատի կենտրոնում, ասես պճրուհի լինի, որ պարկել է արևիտակ հանգստանալու։ Այդ բեն Հադուն վաղուց արդեն Մարոկկոյի ադամանդն է դարձել եւ ամրագրված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ոչ նյութական արժեքների ցանկերում։ Եթե չեմ սխալվում, այն ամրագրել են 1987 թվականից։ Այս քաղաքը կառուցվել է գետի ակունքում։ Խոսքս Տամանրասետ գետի մասին է, որը թարգմանաբար նշանակում է աղի ջրեր, իսկ ջրերն աղի են, որովհետեւ հանքանյութեր են պարունակում։ Ամեն դեպքում քաղաքն այստեղ գոյատևելու ոչ մի հնարավորություն չեր ունենա, եթե չլիներ այս գետը։ Իհարկե պետք է ասեմ, որ այս գետի ջուրը ամենևին էլ քաղցրահամճ է ու մարդիկ այն խմելու նպատակով օգտագործել չեն կարող։ Իսկ այ խմելու ջրի համար քաղաքի բնակիչները ստիպված են լինում ամենօր կտրել անցնել 3 կիլոմետր ու հոգալ իրենց կենցաղի ու ամենօրյա օգտագործման ջրի հոգսերը։ Քաղաքում իհարկե հիմա շատ քիչ ընտանիքներ են մնացել։ Ապրելու համար ոչ մի հարմարություն չկա։ Մարդիկ իսկապես ստիպված են եղել լքել քաղաքը։ Զմռան ամիսներին այստեղ էլ ավելի անտանելի է դառնում գոյություն պահպանելը։ Ուշադրությունը ուզում եմ սևեռել հենց մեր առաջ երևացող 3 տների վրա, որոնք ի դեպ իրական չեն։ Դրանք որպես տաղավարներ են կառուցվել, որտեղ նկարահանվել է, կարծում եմ, քեզ ու քո հեռուստադիտողին շատ ծանոթ Մումիա, Նեգոսի Մարգարիտը եւ Ալեքսանդր ֆիլմերը։ Շուտով որ գնանք, արդեն մտնենք քաղաք, քեզ նաեւ հանրահայտ կլոն սերիալի նկարահանման հրապարակներն էլ ցույց կտամ։ Բացի դա կմտնենք տները ու կտեսնես, թե ինչ տպավորիչ ու հետաքրքիր տեսարաններ են քեզ սպասում։ Ահա, շատ լավ, դե առաջարկում եմ անցնենք ներս, այո, եւ հայտնվեմ ի վերջո այս վայրում։ Գնացինք։ Գիտես, իհարկե դու ինձ ասացիր, քանի ընտանիք է այնտեղ ապրում, բայց ինձ հետաքրքիր է, եթե որևէ մեկը ցանկանա, ունի հնարավորություն այստեղ տուն գնելու։ Այո, հնարավորություն իհարկե կա, ով էլ ուզի կարող է այստեղ բնակարան ձեռք բերել, բայց դա շատ մեծ գումարների ու լուրջ ծախսերի հետ է կապված։ Նայիր, բոլորովին այլ բան է, որ գաս մի քանի օրով ու վարձակալես տուն, բայց այ գնելու դեպքում լուրջ գումարների հետ գործ կունենաս։
Իսկ կարող ես մոտավոր ասել, հա, այ ինչ կարժենա տունը, որը հնարավորություն կլինի այստեղ գնելու։ Մի քիչ կդժվարանամ հստակ արժեք նշել, բայց իրականում փոքրիկ մի տնակ գնելու համար մոտ մի 30,000 դոլար կպահանջվի։ Ահա։ Շատ լավ։ Գիտես, այն, որ ամբողջությամբ այս գյուղը կառուցված է կավից, մենք դա գիտենք։ Բայց դա ճիշտ է, որ այս պայն եւս, եթե շինություն է տեղի ունենում այստեղ նոր, նորից պարտադիր տունը պետք է կառուցել կավից։ Այո, այո, իհարկե, միայն ու միայն կավից։ Սա շատ խիստ պահանջ է։ Քաղաքը մեզ է եկել հասել հեռավոր 11-րդ դարից, եւ դրա արտաքին տեսքն ու կավից կառուցված լինելն է, որ ապահովում է նրա մշակութային բարձր արժեքը։ Դրա համար էլ անգամ եթե որևէ բան կառուցում են այստեղ, այն պետք է համապատասխանի ճարտարապետական հաստատված նորմերին ու անպայման կավը լինի հիմնական շինանյութը։ Իհարկե մեծ քարակությամբ զբոսաշրջիկներ են գալիս այստեղ ամեն օր տեսնելու այս վայրը։ Ես կարծում եմ ձեզանից շատերը եւս երազում է այստեղ գտնվել, եւ ինձ մի հարց հետաքրքրեց, այստեղ որևէ ֆիլմ նկարահանվել է թե ոչ։ Այստեղ շատ-շատ ֆիլմեր են նկարահանել։ Դրանց մեջ կա կարծեմ 32 համաշխարհային ճանաչում ունեցող ֆիլմ ու հեռուստասերիալ, եւ նաեւ մի շարք ավելի փոքր մասշտաբներով նկարահանվածները։ Քեզ ծանոթանուններից նշեմ Ինդիանա Ջոնսը, Գլադիատորը, Մումիան, Պարսկաստանի արքայազնը, Ալեքսանդրը, Նեգոսի Մարգարիտը, Կլեոպատրան։ Իհարկե նաեւ Գահերի խաղը սերիալի որոշ տեսարաններ են այստեղ նկարահանել, եւ վերջապես Կլոն հեռուստասերիալը Վարդան, որի բազմաթիվ սերիաներ հենց այս վայրերում են նկարահանվել։ Աշխարհահռչակ տասնյակ դերասաններ ու դերասանուհիներ են այստեղ ժամանել, օրերով մնացել։ Քաղաքն այդ ժամանակ լրիվ փոխել է իր տրամադրությունն ու գույները։ Չես պատկերացնում, թե նկարահանման ժամանակ ինչ հետաքրքիր մթնոլորտ է այստեղ տիրում։ Այդ ամենը վարակում է թե բնակիչներին, թե նկարահանող խմբին, թե համաշխարհային ճանաչում ունեցող դերասաններին։ Հիմա էլ որ նայես, երբեք չես կարող պատկերացնել, որ սրանք ընդամենը դեկորացիաներ են, որովհետև դրանք իսկապես շատ իրական են կառուցված ու պահված է արտաքին տեսքն այնպես, որ թվում է, թե հիմա ներս մտնենք, այնտեղ սովորական ապրող ընտանիք կգտնենք։ Մինչդեռ ներսում հիմա արդեն ուղակի դատարկ է, քանի որ դե բնականաբար նկարահանող խումն իր ատրիբուտներով վաղուց հեռացել է այստեղից։ Բայց կան տեղեր, որ թանգարանի պես մի բան են դարձել, քանի որ այնտեղ մնացել են որոշ իրեր, պարագաներ ու կան հայտնի լուսանկարներ։ Հիմա արդեն առաջարկում եմ համքայլել, համ ուսումնասիրել տարածքը, համ էլ դե կպատմեմ ու կպատասխանեմ այն բոլոր հարցերին, որ քեզ հետաքրքիր է։ Ամենալավը հիշում եմ Գլադիատորի նկարահանումները, դրանք իսկապես մասշտաբային էին։ Ես կարծում եմ զբոսաշրջիկներից շատ-շատերը ցանկություն կունենան կանգ առնելու հենց այս գյուղում։ Ինձ հետաքրքիր է, այստեղ հյուրանոցներ կան թե ոչ։ Այո, շատ լավ հարց ես տալիս։ Իհարկե կան այստեղ մի քանի հյուրանոցներ, բայց դրանք ոչ թե հենց այս քաղաքում են, այլ մոտակա գյուղում, որն այդքան էլ հեռու չէ այդ Բենհադուից։ Այստեղ եւս մեծ դժվարություն չէր լինի հյուրանոց ունենալը, բայց քանի դեռ կա ջրի ու էլեկտրականության հետ խնդիր, այս հարցն իրագործելի չէ։ Այ օրինակ այս գեղեցիկ վրանում թեյախմության հատուկ արարողակարգ ենք մատուցում, որի համար ընտրված կանայք անպայման որոշակի դասընթացներ են անցնում ու պատրաստվում։ Նրանք ոնց կարգներ ընդունում են հյուրերին, նրանց համար թեյախմության փոքրիկ ներկայացում կազմակերպում, մատուցում թեյն ու զուգահեռ պատմում մեր մշակույթի մասին։ Դա իսկապես գեղեցիկ ցիսակարգ է։ Հետո հաջորդ խմբին ընդունում եք անանց մի ուրիշ խումբ, նրանք այսպես հերթափոխով էլ աշխատում են։ Սա նրանց համար աշխատանք է, այս վայրի մասին էլ պատմեմ։ Այստեղ մենք մատուցում ենք մեր ազգային խոհանոցի համեղությունները։ Կանանց մեկ այլ խումբ այստեղ եփում թափում է, պատրաստում է այն, ինչ կցանկանան հյուրերը, եթե նրանք ցանկություն են հայտնում այս գործընթացի մասնակիցը դառնալ։ Մենք չենք մերժում, նրանց էլ ընդգրկում ենք ու շատ ավելի հետաքրքիր է ամեն բան դասավորվում։ Կարճ ասած, մենք զբոսաշրջիկների համար ամեն բան կարողանում ենք կազմակերպել։ Դե իհարկե, եթե մի վայրում շատ զբոսաշրջիկներ են լինում, դա նշանակում է պետք է շատ խանութներ լինեն, եւ այս պայն տեսնում եք ինձանից աջ եւ ձախ շատ եւ շատ են խանութները, որտեղ յուրաքանչյուր այցելու ունի հնարավորություն գնելու հագուստ եւ իհարկե շատ հուշանվերներ։ Դե իհարկե, անհնար էր այստեղ շուկա չունենալը, քանի որ մեր այս քաղաքը հիմա ավելի շատ զբոսակենտրոն է, քան թե ուղակի սովորական քաղաք։ Հիմնականում բոլոր վաճառողները ընտանեկան պապենական բիզնեսի շարունակողներն են։
Հիմա ուզում եմ քեզ շատ հետաքրքիր մի բան ցույց տալ։ Մոտենանք այստեղ։ Նայիր, թե մարդու ու բնության սինթեզի ինչ գեղեցիկ մշակույթ է սա։ Ցանկացած պատկեր, որ կուզես, այս վարպետը ստանում է մեծ խոշորացույցի արևի ու փայտի շնորհիվ։ Այսինքն, պահում է այնքան, մինչև տախտակի վրա արևի ճառագայթներով ուրվագծվում է պատկերը։ Պարզ է, չէ՞, որ վառում են ու այդպես փորագրած մի բան ստանում։ Բայց ոչ պակաս հետաքրքիր մի տեխնիկա էլ կա, որը թղթի ու շաքարաջրի օգնությամբ է ստացվում։ Ուրեմն նայիր, թղթի վրա նկարում են որևէ տեսարան, ասենք սա հենց քաղաքի պատկերն է, հետո այն շաքարաջրով պատում, որ պատկերը ամրապնդվի ու չջնջվի, հետո ավելացնում են գույներ, օրինակ այստեղ մեզ կապույտն է պետք, ու վերջ, հետո արդեն երբ պահում են գազի, այսինքն ցանկացած գրակի վրա, բնականաբար պատկերի գույնը փոխվում է, այն անգույն տեսարանից վերածվում է երանգավորված գեղեցկության, տես թե ինչ գեղեցիկ նկար է դառնում, որը կարելի է որպես հուշանվեր տանել սեփական երկիր, հիմա առաջարկում եմ արդեն սկսենք քայլել, քանի որ դեռ շատ բան ունեմ քեզ ցույց տալու, ամեն ինչ հասցնենք։ Կասես այս խանութի և առասարակ խանութների աշխատակիցները այս գյուղի բնակիչներն են, թե նրանք մոտակա գյուղերից գալիս են, վարձակալում են տարածքներ և սկսում են աշխատեցնել որպես խանութ։ Կան 1-2 մարդ, ովքեր այս գյուղերից գալիս են, բայց հիմնականում այստեղ աշխատում են տեղի բնակիչները։ Նրանք այդքան շատ չեն ու իրենց տները հազիվ թե զիջեն այլ եկվորների։ Սա իսկական եկամտի աղբյուր է, և այլ բան այստեղ քաղաքում անել հնարավոր չէ։ Այդ է պատճառը, որ մարդիկ չեն ուզի կիսել իրենց տարածքը։ Այնպես որ հիմնական աշխատողները ու խանութպանները, ինչպես արդեն ասացի, տեղի բնակիչներն են, ովքեր հորից որդի են փոխանցում այս տաղավարները։ Տեսնում եք մթնոլորտը, ես կարծում եմ մենք կարողանում ենք ձեզ հեռուստաէկրանից այն կողմ փոխանցել, ինչ մթնոլորտ է այստեղ, իրավիճակը, տրամադրությունը։ Իհարկե յուրաքանչյուրին միշտ խորհուրդ եմ տալիս ճանապարհորդել, իհարկե եթե կա հնարավորություն ճանապարհորդեք, բայց երբ ճանապարհորդում եք, թող Մարոկոն լինի կարևորագույն երկրներից մեկը, որը պարտադիր պետք է այցելել, եւ այս վայրը իհարկե բացառություն չէ։ Ասենք այն կողմ։ Մարոկոյի ամենահին քաղաքներից մեկի փողոցներով քայլելիս անընդհատ մտածում եմ ժամանակի սրընթացության ու անվերջանալի լինելու մասին։ Միայն պատկերացրեք, դարեր առաջ կառուցված այս կավե քաղաքը բռնել է ժամանակի բոլոր դաժան քննություններն ու ոչ միայն չի ոչնչացել անապատային արևի տակ, դեռ մի բան էլ կարողացել է մինչ մեր օրեր հասցնել այդ հին կյանքի շունչը ու տեսքը։ Այդ Բենհադուն Մարոկոյի տեսարժան վայրերից մեկն է, թեև այն արդեն հին պատմամշակութային կոթողի նշանակություն է ձեռք բերել, բայց դրա հետ մեկտեղ շարունակում է կենսունակ քաղաք մնալ։ Այդ Բենհադուի մոտակայքով հոսող գետը ապահովում է անապատի մեջ կառուցված քաղաքի փարթամ բուսական աշխարը։ Պատմությունն ասում է, որ քաղաքը հիմնադրվել է 11-րդ դարում, և այն միայն մեկ ստրատեգիական նշանակություն է ունեցել՝ անապատով անցնող քարավանների համար պաշտպանողական օղակ դառնալ։ Բայց ժամանակի ընթացքում քաղաքը բնակեցվել է, բնակչության թիվը սկսել է աճել, և այն դարձել է մեծ ու կենսունակ ավան։ 90-ականների սկզբին, սակայն, քաղաքը մեզ հասավ կիսավեր վիճակում, և այստեղ ընդամենը 10 ընտանիք էր ապրում, բայց Մարոկոյի կառավարությունը աշխարհագրական դիրքի կարևորությունը հաշվի առնելով վերաբնակեցրել է այն ու կյանքի համար էլ ավելի լավ պայմաններ ստեղծել։ Հիմա սա զբոսաշրջիկների ամենասիրելի վայրերից մեկն է։ Սա, ինչպես ասացիր, քո տունն է, այո։ Այո, իմ տունն է։ Քեզ հրավիրում եմ այստեղ, որ տեսնես նաև մեր կենցաղը։ Բարի գալուստ մեր տուն։ Կարծում եմ, քեզ դուր կգա մեր առօրյայի հետ ծանոթանալը։
Գիտես, թե ինչ եմ քեզ ցույց տալու։ Գիտես արդյոք, թե ինչի համար է սա։ Սա մեր դռների բանալին է, պատկերացնում ես։ Հետաքրքիր ու անսովոր տեսք ունի, չէ՞։ Զբոսաշրջիկները միշտ ապշում են։ Հենց սրանով էլ բացում ենք դռան կողպեքը։ Հիմա որ գնանք այն կողմ, ցույց կտամ։ Գիտես, մինչ անցնել է այնտեղ եւ ցույց տաս այդ ամենը, ասա ինձ, խնդրում եմ, այ քեզանից բացի քանի անձ է այս տանը ապրում։ Իհարկե կասեմ, քեզ թիվը բնականաբար ապշեցնելու է, բայց եւ այնպես ասեմ, մենք 23 հոգով ենք ապրում այստեղ, իմ ընտանիքը շատ մեծ է, մենք էլ նման սովորույթ ունենք, ապրել մեր մեծ գերդաստաններով, այստեղ մեզ հետ են իմ զարմիկները, մորաքույր ու քերի, որ եղբայրս իր ընտանիքով, դե մայրիկ հայրիկիս մասին չասեմ, նաև մեզ հետ են ապրում տատիկս ու պապիկս, նրանք բոլորն այստեղ են, իրենց ընտանիքներով, երեխաներով ու հենց դրա պատճառով էլ այսպիսի մեծ թիվ ասացի, դա մեզ համար շատ սովորական երևույթ է։ Դեպ ասեմ, որ մենք նաև մոտակա գյուղում ունենք տուն, ուր հաճախ ենք գնում։ Անընդհատ խոսում եմ այս մասին, բայց դե էլեկտրականություն չունենալու խնդիրը շատ մեծ խոչընդոտներ է առաջացնում։ Մենք մի քանի օր այստեղ ենք ապրում, հետո տեղափոխվում գյուղի մեր տուն։ Իսկ ասես ինձ գեստ է այստեղ։ Սա մեր կանանց ազգային հագուստն է, գիտեի, որ ուշադրությունդ կգրավի, ջիլաբա է, այն շատ գեղեցիկ է, բայց և շատ տաք հագուստ է, չնայած միևնույն ժամանակ նաև կիզիչ արևից է պաշտպանում։ Ահա, դե սկսեցինք ազգայինից խոսել, եկ այստեղ քեզ ցույց տամ մեր այս գործիքը, որով ծորեն ենք աղում։ Բնականաբար հիմա այդքան շատ չենք օգտագործում, որովհետև հաճախ ալյուրը հենց այդպես էլ գնում ենք, բայց բոլորս էլ մեր տներում ունենք, որովհետև քիչ չի պատահում, որ ծորեն ենք գնում ու մեր ալյուրը ինքներս աղում։ Կարճ ասած տուն է, թող լինի, այն չի խանգարում, բոլորս էլ օգտվել գիտենք, դե իսկ զբոսաշրջիկները հատկապես շատ են սիրում նման իրեր տեսնել, անգամ օգտվել ու կիրառել դրանք, այդպես նրանք մեր մշակույթի մասնիկն են իրենց զգում, մեր տները նաև թանգարանի պես մի բան ենք դարձնում, որ զբոսաշրջիկների այցերը ավելի հետաքրքիր անցնեն, այս մեկն էլ տես հարմարանք է, որ կապում ենք ավանակի վրա, դրա վրա տեղավորում մեծ սափորներ ու երկար կիլոմետրեր անցնում, որ թարմ ջուր բերենք։ Գնանք այն կողմում, մեր ժամանակակից խոհանոցն է, կուզեմ դա էլ տեսնես։ Այո, այստեղ ամեն բան արդեն ավելի ժամանակակից է։ Այո, այստեղ ամեն ինչ ավելի ժամանակի շնչին համահունչ է, ամեն բան կա, գազօջախներ, թեյնիկ, սպասքի պարագաներ, գեղեցիկ կողովներ, այն ամենը, ինչ չես գտնի հին կյանքում, բայց կհանդիպես նոր աշխարհում, մենք այդ ամենը օգտագործում ենք, գիտենք համեղ բաներ պատրաստել, դե մեր ազգային ուտեստները շատ համեղ են, բոլորս էլ գիտենք կուսկուս ու նման այլ բաներ եփել, բայց եվ համաշխարհային խոհանոցի համեղություններից ենք պատրաստում, օրինակ պիցա, վստահ եմ քեզ նաև մեր հին ավանդական խոհանոցը կհետաքրքրի, արի գնանք դա էլ քեզ ցույց տամ։ Շատ լավ։ Ահա եկ այստեղ, մի քիչ մութ է, բայց ամեն ինչ երևում է։ Տես, թոնիրն է, որի մեջ թխում ենք հացերը, այս կողմում մեծ սափորով ջուր ենք բերում, ամեն բան ունենք, հաց թխելու ավանդույթը մեզ մոտ արմատացած է, ամեն ընտանիքն ինքն է իր հացը թխում, խմորային ուտեստները շատ հազվադեպ են խանութներից գնում, նրանք հենց այս թոնրի մեջ ենք պատրաստում, օրինակ այն նույն պիցան, որի մասին ասում էի, գիտես, ամեն տարի թարմաստում ենք այս տարածքը ու միթե թե վերանորոգում, զմռան շրջանից հետո այս գետնափոր հատվածները շատ են տուժում խոնավությունից, այնպես է ստացվել, որ թեև անապատում տասնյակ տարիները մեկ է ձյուն գալիս, բայց դե միևնույնն է, լինում է ցուրտ ու խոնավ, իսկ գետինն ու ավազը արագ են կլանում խոնավությունն ու պատերը կարճ ժամանակում վնասվում են, հաստատ արժե ամեն գարուն թարմացնել տարածքը, որ այն հետագայում օգտագործել լինի։ Չեմ մնում մոռանայինք, որ պիտի ցույց տամ, թե ինչպես է աշխատում բանալին ու կողպեքը։ Նայիր, ուրեմն տեղադրում ենք այստեղ, հետո պտտում, ահա այսպես, քաշում ենք, վերջ, դուրը բացված է, բայց դե բնականաբար ամեն դուռ իր կողպեքն ու բանալին ունի, թեև դրանք արտաքինից շատ նման են իրար, ու կարող է թվալ, որ ցանկացած դուռ կարելի է բացել այս նույն բանալիով, բայց ոչ, սա նշանակում է, որ ընտանիքի բոլոր անդամներն ունեն մեկական այսպիսի հսկա բանալի, թեև մեծ է ու գուցե անհարմար պահելը, բայց մեր դռները այլ կերպ բացել չի ստացվի։ Ահա
Հիմա քեզ ներկայացնեմ հորս ու ծանոթացնեմ նրա հետ։ Ողջույն։ Ողջույն։ Բարով եք եկել։ Շնորհակալ եմ շատ։ Հրաշալի վայրում եք բնակվում եւ այսպես հանգիստ տեսանկյունում նստած հետևում եք բոլոր զբոսաշրջիկներին, որոնք ի դեպ այստեղ շատ-շատ են։ Ձեզ լավոր եմ մաղթում, անցենք առաջ։ Այ դեպ գեղեցիկ այսպես անկյուն, որտեղ կարող ենք հիմա մի փոքր հանգստանալ ու իհարկե վայելել սուրճ, առաջին հայկական լուծվող սուրճը, Time of-ը։ Հրաշալի սուրճ է, դուրս շատ եկավ։ Ասում էի, որ քեզ ցույց եմ տալու ֆիլմերի նկարահանման հրապարակներից գեղեցիկ լուսանկարներ։ Դե արդեն տեղում ենք։ Խնդրեմ, հերթով ներկայացնեմ։ Այս մեկը գլադիատորի արենան է, այն որ պատմում էի, թե որքան տևեց կառուցման աշխատանքը, հետո ինչքան նկարեցին։ Այս մյուսը գահերի խաղից է։ Տես, Կլեոպատրան, Աստերիքսն ու Օբելիքսը, Բաբելոնը, այս մեկը որն է, հա, կարծեմ մումիան։ Հետո Ռասել Քրոուին դե տեսար, գլադիատորից է հատվածը, Օմար Շարիֆն է, կա նաև հատվածներ Պարսկաստանի արքայազնը ֆիլմից, դե գերակշռողը գլադիատորն է, այն մեզ համար իսկական հպարտություն է, էլ ինչ պատմեմ, ինքդ էլ տեսնում ես, գեղեցիկ ու խոսուն ֆոտոներ են։ Հիմա մենք կարող ենք անցնել այն կողմ և տեսնել, լավ, դե ժամանակ չկորցնենք, անցենք այն կողմ։ Գնանք, այ այստեղ գլադիատորի արենան է, այն իսկապես շքեղ է, հիմա դուրս գանք ու տես։ Մոտ է այստեղից։ Մոտ է, մի քանի քայլ մնաց։ Գնանք սեփական աչքերով տես։ Այդ ժամանակ կհասկանաս, թե ինչ մասշտաբների մասին է խոսքը, բայց հարցեր չեն մնա, թե ինչու այդ ամբողջ աշխատանքները տևեցին 3 ամիս ու ինչն է պատճառը, որ շինարարության վրա ավելի շատ ժամանակ են վատնել, քան նկարահանման բուն պրոցեսի։ Հասանք։ Նայիր, թե ինչ տպավորիչ տեսարան է, հենց այս տարածքում 3 ամիս շարունակ օր ու գիշեր կառուցեցին արենան, հիմա էլ բան չի մնացել այստեղ, թվում է այդ ամենը չի էլ եղել, հետաքրքիր է, չէ, մարդկային կյանքի ու անապատի ավազների պես երկար ժամանակ նախապատրաստում են, կառուցում են, ճգնում են, հետո շատ արագ այդ ամենը փոշիանում է, ասես չի էլ եղել, հետաքրքիր օրեր էին, բայց արդեն երբ նկարահանումներն ավարտեցին, ամեն բան վերադարձավ նախկին տեսքին։ Տարածքը կրկին սկսեցին օգտագործել քարավանները, որոնք Սահարայով անցնում ու գնում են դեպի Մարաքեշ։ Այստեղ էլ դադար են առնում, հանգստանում, ուխտերին խնամում, որ հետո էլի շարունակեն իրենց երկար ու ձիգ ընթացքը։ Բայց այս տարածքը տարբեր ժամանակներում տարբեր ֆիլմերի համար են օգտագործել։ Պարսկաստանի արքայազնը ֆիլմը ևս այստեղ է նկարահանվել, որովհետև այս բաց տարածքը շատ հարմար է օգտագործելու համար։ Հավաքում են հենց այն տաղավարն ու դեկորները, որ անհրաժեշտ է, առանց անհանգստանալու տարածքի սղության համար։ Իսկ ասես այդ օրերի ընթացքում այս տարածքը, գյուղը, զբոսաշրջիկների համար փակ էր։ Չէ, չէ, տարածքը ու գյուղը հաստատ փակ չէր։ Սահմանափակումներ կային միայն այն հատվածում, որտեղ բուն նկարահանումներն էին ընթանում։ Ահա։ Դե սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ շատ հետաքրքիր վայրում եմ այս պահին գտնվում, ես մի փոքր շրջեմ այստեղ միայնակ, զմարվեմ գեղեցկությամբ, նկարվեմ, հետո քեզ հետ այն կողմում կհանդիպենք, լավ։ Հա, իհարկե, պատտվիր, լուսանկարվիր, ես էլ փորձեմ այնպես անել, որ ինձ չտանեն մյուս զբոսաշրջիկները, պահանջարկս մեծ է։ Աստղի հետ եմ շփվում աստորեն այսօր, շատ լավ, կհանդիպենք քիչ հետո։ Այ ես հիմա կարծես հայտնված լինեմ այդ ֆիլմում, ֆիլմը կարծում եմ յուրաքանչյուրը ձեզանից դիտել է եւ իհարկե գտնվել այս վայրում շատ հաճելի է։ Thank you.
օրվա էներգիան էլ ապահովում է իհարկե բում բեստը։ Շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ այս գեղեցիկ ժամերի համար, այստեղ իհարկե յուրաքանչյուր անձ է երազում հայտնվել կյանքում գետ մեկ անգամ, եւ ես այդ երջանիկ մարդկանցից մեկն եմ։ Եվ որպես վերջապան ուզում եմ քեզ նվիրել Արմենիա կարմիր անապակ գինին, այն իսկապես շատ-շատ լավն է, ես վստահ եմ քեզ, եւս այն շատ դուր կգա։ Շնորհակալ եմ եւ այս նվերը քեզ։ Ես էլ եմ շատ շնորհակալ այս հետաքրքիր զբոսանքի համար։ Ես իսկապես հաճելի ժամանակ անցկացրեցի քեզ հետ։ Նաեւ շատ շնորհակալ եմ այս նվերի համար։ Ու կուզեմ, որ էլի գաս մեզ մոտ հյուր։ Բարով գաս, երբ մտկովդ անցնի, իմացիր, որ լավ ընկեր ունես այստեղ։ Շնորհակալ եմ շատ եւս մեկ անգամ։ Այսպիսին է Մարոկոն, անհավանական երկիր, որտեղ էլ ես գտնվում եմ։ Տեսում եք, չէ՞, մի քանի րոպե առաջ արև էր, իսկ այս պահին արդեն անձրև։ Եղանակը այստեղ Մարակեշում շատ հաճախ փոփոխվում է։ Դե եթե նման եղանակ է, ուստի ես հիմա կարող եմ այցելել տեղի լավագույն ռեստորաններից մեկը եւ համեղ մի ավանդական կերակուր համտեսել։ Գիտեք, այստեղ Մարակեշում ամեն բան շատ-շատ համեղ է։ Անցեք, անցեք։ Ես տեղում եմ։ Տիպիկ մարոկոնյան ոճ, եւ սիրել հեռուստատիտողներ, ուզում եմ նշել, որ նման շինությունները ժամանակին եղել են այս քաղաքի բնակիչների տները, սակայն տարիների ընթացքում եվրոպացիները գնել են կամ ուղղակի երկար տարիներով վարձակալել եւ իհարկե կառուցել այստեղ նման ռեստորաններ, հյուրանոցներ, որտեղ մարդիկ կարող են գալ, հիմնականում զբոսաշրջիկները, եւ վայելել մթնոլորտն ու համեղ ուտել։ Ողջույն։ Ողջույն։ Բարով եկաք։ Համեցեք, ուղեկցեմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Վաու։ Այ քեզ ռեստորան։ Ես կարծես հայտնված լինեմ ինչ որ հեռուստասերիալում, որը հաճախ ժամանակին դիտում էինք հեռուստատեսությամբ, եւ այդ ամենը այսօր իմ արջև է բացվել, եւ ես իսկապես ուրախ եմ, որ գտնվում եմ Մարոկոյում։ Այս կողմում կարող եմ նստել։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Ես տեղյակ եմ, որ այստեղ ամենահամեղ կերակուրներից մեկն է, որը պատրաստվում է Մարոկոյում, եւ ինչ խորհուրդ կտաք, ինչ կարող եմ այսօր այստեղ համտեսել։ Այո, իհարկե, այս սեղանը ձեզ համար ենք պատրաստել։ Ամեն բան ունենք այստեղ։ Ու այո, դուք իրավացի եք։ Մենք ամենահամեղ խոհանոցն ենք առաջարկում։ Մտքներովդ ինչ անցնի կաճաշացանքում։ Դուք միայն ասեք, թե ինչ կուզեք ուտել։ Ահա, իսկ ասեք ինձ, հետաքրքիր է այս զբոսաշրջիկները, որոնք այցելում են ձեր ռեստորան, հիմնական սիրում են համտեսել տեղի խոհանոցը, թե ավելի եվրոպական։ Գիտեք, իհարկե տարբեր մարդիկ են լինում, մենք այցելուներ շատ ենք ունենում, բայց որպես կանոն բոլորն էլ նախընտրում են այստեղ համտեսել տեղի ազգային ուտեստները։ Կարծում եմ, սա օրինաչափ է, երբ որևէ երկիր ես գնում, մշակույթին ու տեսարժան վայրերին ծանոթանալուց հետո անպայման նաև խոհանոցից ես օգտվում, որ պատկերացումդ ու տպավորություններդ այդ երկրի մասին ամբողջական լինեն։ Դե իհարկե սիրելի հեռուստադիտողներ, ես էլ դե բացառություն չեմ, եթե այստեղ է Մարոկ,
Ստոկհոլմ, ուրեմն անպայման պետք է համտեսեմ տեղի կերակուրներից մեկը։ Կարող եք ինստալ մենյուն եւ տեսնեմ ինչ խորհուրդ կտաք այսօր համտեսել։ Ընդհանրապես ես վստահեցնում եմ, որտեղ քանի օր է գտնում եմ այստեղ Մարոկոյում, որ մեր հայրենակիցները, ովքեր ժաման են այստեղ, միանշանակ սիրելիներս, ձեզ շատ դուր է գալու այստեղի խոհանոցը, որտեղ այն իսկապես համեղ է, միշտ թարմ ու մի քիչ նման է մեր հայկական խոհանոցին։ Խնդրեմ ճաշացանկը։ Այստեղ տեսականին այնքան մեծ է, երևի ես ձեզանից խորհուրդ հարցնեմ, այ ինչ խորհուրդ կտաք դուք այսօր ինձ այստեղ համտեսել։ Դե տեսեք, ամեն ճաշակի համար էլ բան կա։ Եթե դուք մսակեր եք ու մսի տեսակների հետ խնդիր չունեք, կարաչարկեմ ընտրել ահա այս ուտեստը։ Այն բանջարեղենով, հավի մսով ու համեմունքներով է պատրաստվում։ Շատ համեղ է։ Այն կարող եք համադրել ցանկացած բանջարեղենային աղցանով։ Բնականաբար, եթե կուզեք, նաև հետը կարաչարկեմ գինի իմպել։ Այս բոլորը միասին հիանալի ինտրիգ կդառնան։ Նախ ստամոքսը չի ծանրանա, հետո ավելորդ կալորիաների հետ խնդիր չի լինի, եւ ի վերջո համ սննդարար, համ համեղ, համ էլ օգտակար ընթրիկ կունենաք։ Գիտեմ, որ գոհ եք հեռանալու մեզնից։ Շատ լավ, գիտեք, յուրաքանչյուր երկրում մեր հեռուստադիտողներին հնարավորություն եմ ստեղծում տեսնելու ինչպես այդ կերակուրը պատրաստվում։ Հուսով եմ դուք այստեղ ինչ չեք մերժի։ Հա, իհարկե, ոչ մի խնդիր։ Սիրելի հեռուստադիտողներ, գնացինք խոհանոց պատրաստելու համեղ ավանդական կերակուրներից մեկը։ Սիրելի հեռուստադիտողներ, ես արդեն խոհանոցում եմ եւ պատրաստ եմ, նախ շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ, որ դու եւս համաձայնեցիր ներկայացնել ինչպես ենք պատրաստելու այդ կերակուրը, եւ ուզում եմ ասել, որ ինչ տեսնում եմ այս պայն իմ առջև դրված է, կարող եք գտնել իհարկե նաեւ Հայաստանում, այնպես որ սիրելի հեռուստադիտող կանայք, այս պայն վերցրեք թուղթ եւ գրիչ, եւ իհարկե գրի առեք այն ամենը, ինչ մենք այստեղ անելու ենք, միգուցե հենց վաղը ձեր տանը կազմակերպեք Մարոկոյի համեղ կերակուրներից պատրաստված մի ընթրիկ։ Ասա ինձ, խնդրում եմ, այս կերակուրի մասին ես արդեն տեղեկացա, որ այն ավանդական է եւ յուրաքանչյուր ռեստորանում այն կարող են հյուրերը եւ տեղացիները համտեսել, եւ հետո արդեն ներկայացնենք ինչ է մեզ հարկավոր լինելու այն պատրաստելու համար։ Այո, ավանդական ու շատ համեղ ուտեստ ենք պատրաստելու միասին։ Հիմա երևի թվարկեմ, թե մեզ ինչ է հարկավոր, եւ այսպես սկսենք համեմունքներից։ Նախ ունենք կտրատած ռեհան, այստեղ շաֆրանն է, կիտրոն, կարմիր պղպեղ, սխտորի խյուս, քրքում, աղ, անպայման ձիթապտուղ, կարտոֆիլն էլ վերջում մսի հետ, ու նաեւ մեծ քանակությամբ կտրատած սող, եւ իհարկե Royal Armenia-ի սև որակյալ աղացած պղպեղը, որը այսօր եւս կօգտագործենք այս կերակուրը պատրաստելիս։ Շատ լավ, սկսենք։ Ինչ ենք անում առաջինը։ Նախ ջրի մեջ լցնելու ենք համեմունքները։ Շաֆրան։ Աղ, այսպես հերթով բոլոր համեմունքներն ավելացնելու ենք։ Հետո քրքում։ Ահա։ Հիմա հերթը սխտորինն է։ Չմոռանանք կարմիր պղպեղը։ Կանաչին լցնեմ։ Նայիր, լրացուցիչ համի չորացրած արգանակ լցնեմ։ Արի, ես պղպեղը եւս արդեն պատրաստեմ, սև պղպեղը, որպեսզի այն եւս ավելացնենք։ Ընդհանրապես, սիրելի հեռուստադիտողներ, երևի թե զգացել եք, այն երկրներ, որտեղ ես հաճախ այցելում եմ ու նկարանում եմ տեղի խոհանոցը, շատ եւ շատ օգտագործում են համեմունքներ, եւ Մարոկոն իհարկե բացառություն չէ։ Պղպեղը ավելացնենք։ Ահա, սա իդեպ կթողնեմ քեզ, ողջորվա ընթացքում կարող ես այն օգտագործել։ Հիմա այս ամենը մի լավ խառնում ենք։ Զգում ես, չէ՞, բույրը։ Համեմունքների ոճը շատ սիրում եմ։ Հավն ենք մարինացնելու։
Գիտես ինչ է ինձ հետաքրքիր, այ դու հիմնականում պատրաստում ես տեղի խոհանոցի կերակուրներ, թե համաշխարհային տարբեր, օրինակ եվրոպական, ասիական կերակուրներ ևս կարողանում ես պատրաստել։ Ամեն բան էլ գիտեմ պատրաստել։ Դե խոսքն իհարկե շատ հանրահայտ ուտեստների մասին է։ Գրեթե ամեն բան կարողանում եմ։ Դասընթացների եմ հաճախելու սովորել։ Ահա։ Ամեն դեպքում ինչ որ հենց հիմա անում ենք, ամեն դեպքում մինչ այս պահը բավական հեշտ է, կարծում եմ որևէ բարդ բան չկա։ Ես խոսքս ուղղում եմ մեր հեռուստադիտող կանանց։ Պետք է սպասենք, թե այն արդեն պատրաստ է։ Չէ, մի քիչ կսպասենք, որ բոլոր համերը մի լավ ներքաշվեն մսի մեջ։ Հետո արդեն թաջինի մեջ կդնենք ու կեփենք։ Կարծես թե այս փուլը ավարտում ենք, հիմա մեզ պետք է լինելու ահա։ Ահա, դե իհարկե։ Պետք է պատրաստենք հենց։ Այո, լավ է, որ բերեցիր։ Թաջինի մեջ մնացած բաղադրիչներն էլ կշարենք ու հետո հավը կտեղափոխենք։ Խնդրեմ։ Իհարկե նախ սոխը պետք է շատ լինի, չնայած որ կերակուրները այստեղ շատ կծուչ են։ Նախ սոխը տարածենք ամբողջ թաջինով մեկ, հիմա հավը դնենք։ Ես քեզ օգնեմ։ Սովորեմ։ Միգուցե երբ աշխատանք չունենամ, արդեն գամ այստեղ Մարոկո եւ քեզ հետ միասին խոհանոցում աշխատեմ։ Կարտոֆիլը նորից սոուսի մեջ։ Գիտես, այսօր վաղ առավոտից արև էր, մինչ եկա այստեղ անձրև, Մարակեշում հաճախ է այսպես արագ եղանակը փոփոխվում։ Հա, Մարոկոյում եղանակը փոփոխական է, հատկապես տարվա այս եղանակին արևն ու անձրևը հաջորդում են իրար, բայց դե լավ է, զովանում ենք, թե չէ մեկ-մեկ տապիս չգիտես ինչ անել։ Գիտես, այ հետևում եմ այս process-ին ու եւս մի հարց առաջացավ, այն հետաքրքիր է, ինչու են Մարոկոյում գրեթե բոլոր կերակուրները պատրաստում նման կավե ափսեների մեջ։ Թաջինը կավից է, կավի մեջ ուտելիքը եփելիս դրան յուրահատուկ նրբություն ու փափկություն ենք հաղորդում։ Առհասարակ, երբ բաց կրակի վրա ես պատրաստում որևէ բան, արժե դա անել հենց կավե սպասքով։ Թաջինն այնպես է պատրաստված, որ անընդհատ եփելիս օդ է խաղում, ու համերն այստեղ հիանալի զուգորդում են իրար։ Արդյունքում ուտելիքը մի քանի անգամ ավելի համեղ է ստացվում, քան եթե ուղղակի սովորական կաթսայի մեջ պատրաստեին։ Ահա, շատ լավ, ինչ ենք անում հետո։ Այստեղ ամեն բան պատրաստ է, թե ինչ որ մի բան ավելացնում ենք։ Մի ռոպե, կարտոֆիլն էլ նորմալ դասավորեմ ու վերջում այո ավելացնում ենք սոուս, այն այսպես կլցնենք, որ դրա մեջ եփվի ուտելիքը։ Ահ, տեսեք ինչ գեղեցիկ է ամեն բան։ Ու իհարկե լինելու է շատ համեղ, Մարոկոյում այլ կերպ լինելի իհարկե չի կարող։ Մի քանի հատիկ ձիթապտուղ։ Մի կտոր կիտրոն դնենք ու վերջ։ Վերջ։ Իսկ վերջում նաև ձիթայուղ։ Ահա։ Այ այսպես, հոյակապ է։ Կասես այս մեկ ափսեն մեկ անձի համար է, թե ես կարծում եմ երկու հյուր ևս կարող է վայելել, որտեղ եւ միսն է շատ եւ կարտոֆիլը, բայց ուզում եմ հեռուստադիտողներ, սիրելի հեռուստադիտողներ, ուշադրություն դարձնեք ամեն բան ինչ գեղեցիկ է։ Ու կասես քանի ռոպե հետո այն պատրաստ կլինի։ Այո, ճիշտ ես, կարող են մի քանի հոգով ուտել, որովհետև բաղադրիչները շատ են, թեև այս ուտեստը նախատեսված է մեկ անձի համար։ Մի 30-40 ռոպե դնենք կրակին, որ եփի։ Դե սիրելի հեռուստադիտողներ, քանի որ խոհանոցը այստեղ բավական փոքր է, ես կխնդրեմ, որպեսզի մեր օպերատորները գնան ներս եւ նկարանեն հաջորդ փուլերը, որը պետք է անցնի այս կերակուրը մինչ հասնել է ինձ, իսկ ես այս շքեղ ռեստորանում կսպասեմ, որպեսզի ի վերջո վայելեմ այն ամենը, ինչ պատրաստեցին։ Քեզ շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտար, ես գիտեմ հիմա շատ եւ շատ զբոսաշրջիկներ են գալու այստեղ, այս ռեստորան, այնպես որ ես շտապեմ այն կողմ, իսկ դուք հետևեք ողջ process-ի շարունակության։
դեմ ինչ կերակուր արդեն կհասնի ինձ, ես այստեղ այս գեղեցիկ մթնոլորտում կարող եմ վայելել հայկական ամենահամեղ գինիներից մեկը, Օրանը։ Խնդրեմ, ձեր ուտեստը պատրաստ է։ Ահա։ Եվ դդդդդմ։ Ահա եւ ամբողջ գեղեցկությունը։ Չնայած գիտեի, անկեղծ արդեն գիտեի, որ շատ համեղ է լինելու, շնորհակալ եմ շատ։ Բայց ամեն բան տեսեք ինչ գեղեցիկ է։ Սիրելի հեռուստադիտողներ, ինձ հարկավոր եղավ սպասել մոտ կես ժամ եւ ամեն բան պատրաստ է։ Ահա։ Շնորհակալ եմ։ Դե եկավ ամենասպասված պահը, երբ ես պետք է ի վերջո այս ուտեստը համտեսեմ։ Հավանական համունի։ Ու հիմա հասկանում եմ, ինչու են պարտադիր այս կերակուրը եւ առասարակ շատ եւ շատ նման կերակուրներ պատրաստում հենց կավե ափսերների մեջ։ Շատ համեղ է։ Դե ես իհարկե չեմ շտապում այստեղից հեռանալ, հիմա արագ վճարումը կկատարեմ American Express Gold Card-ի միջոցով եւ կշարժվեմ առաջ։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, վճարումը կատարված է իհարկե շնորհիվ American Express Gold Card-ի։ Եթե դուք դեռևս այս քարտի քարտատեր չեք, ուրեմն շտապեք Ակբա Բանկ։ Իսկ ինձ բարի ախորժակ ու հրաշալի տրամադրություն այստեղ Մարակեշ քաղաքում։ Այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց Armenia TV-ի եթերում։ Չմոռանաք ինձ գրել Instagram-յան, Facebook-յան, YouTube-յան և TikTok-յան իմ էջերին։ Առայժմ։Հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ մի ընտանիքում, որտեղ տեսնելու եմ, թե ինչպես են տեղացիները սուրճը վայելում օրվա ընթացքում 2-ից 3 անգամ։ Դրանից անմիջապես հետո հայտնվելու եմ տեղի լավագույն ռեստորաններից մեկում, որտեղ խոհարարի հետ միասին կպատրաստեմ համեղ ձուկ։